tak vorbim de un criteriu de rezultanță, pentru că հասնելու ուսումնորձով այլ դատարանի քաղաքական միջոցներ
Smith, Carl Lemke, Tommy Smith. Այս ապով դատականության տվյալներով հաստատված է համար մետրվելը։ Գործում արտադրվելներով հաստատված է նղադրել աշխության կողմից նկատմամբ իրավված խախտման միջոցի խախտման հանգամանքը, ինչ է որ չմտորեն, պարտիրականացնող մարմնի մոտ, ինչպես նաև նղադրանքի կողմում, բարձրացրել է Կասկասի աստիճանը նղադրելի կողմից, ապա դատականության ընթացքում դրսևորվելու հնարավոր ոչ պատճառ կարելի կապակցությամբ, այսինքն արձանագրված են համարում այս պահին դերևս այն, որ կալանքի տակ պարելու հիմքեր և պայմանները այն է հիմնավոր կասկածը, ուղակիչը ուզում անդրդան առավանցին հորվածի հիմնավոր կասկածին, որտեղ հնարում է կատարում նացած հորվածին կարումով, կապանչոցի պայմաններ խախտելը և քննությանը միջամտել է խոշնդրոտելուց որ։ Հաստատված է նաև, որ դեռևս հսյուն դատարսումների ընթացքում չեն արձանագրվել մինչև այս պահը, ինձ նկատում եմ, այնպիսի ծանրահրեշտի հանգամանքներ, որոնք միջամտորը կարող են հաղթահարել վարուստունյականացնողի կասկածները ռիսկերի գնահատման հարցում, այդտեղ նաև այդ համոզմունքը իմ որպես նղադրանքի կողմ ձևավորված համոզմունքը։ Հետևաբար գտնում եմ, որ Սյուն փուլում կալանքի, դեռևս կալանքի միջոց կալանքի առաջացման պայմանների փոփոխություն տեղի չի ունեցել և կալանքի շարունակական այս պահի պահին պետք է երկարաձգվի կալանքի ժամկետը։ Հետևաբար գտնում եմ, որ դեռևս կալանքը այս պահի պահին այս իրավիճակում, որ նշանակությունը չի կարող ունենալ, որովհետև
Koçtay Kurnay'a verip davranışın tamamını. Այն ու դերևս ապացույցները հետազոտված չեն, իսկ քանի որ նավերալ Աշոտյանի վարքագիծը, ոչ պաշտպանության վարքագիծը զույն գործի շրջանակներում կապվում է քննությանը միջամտելու հետ, ուստի կարծում որ չափազանց ամուսնացը, որ ուրը ես պարաբեն, որ մենք մյուս կարևոր պայմանադատական արկում արձանագրված, որ դերևս չեն հետազոտվել ապացույցները. Որոնք կարող են նշանակությունը մասնավորապես տկաների կացերին համարվում է։